Աֆրիկայի իշխանությունների հետ, ունենալով այն հնարավորությունները չվերադառնալու Հայաստան, որոշեց վերադառնալ, քանզի նա լիովին արդար է իր խղճի, իր կամքի հանդեպ։ Իսկ մենք, ընտանիքիս բոլոր անդամները, սատարում ենք իր որոշումը եւ հպարտանում ենք իր արարքով։ Այսքան։ Նկատի ունեք, որ Երեխաներն էլ են այստեղ, իրենք ոնց են ընդունում ու ընդհանրապես հասկանում են ինչ է պատահում։ Դե իհարկե հասկանում են, շատ դժվար, որովհետև անչափահաս երեխաներ են ու այս որոշումը կայացնելուց առաջ, չգիտեմ դատավորը ինչ ա մտածել, շատ դժվար է երեխաների համար էլ։ Երեխաներին ասել եք, չէ՞։ Այո, իհարկե։ Երեխաները իրենք տեսնում են, կարդում են եւ շատ լավ տեղյակ են իրավիճակից։ Իրանք նույնպես հպարտ են իրենց հայրիկով։ Այսքանը ավելացնելու Հակոբյան Քրիստինա։ Շնորհակալ որ մեր կողքին։ Հարգելի հետևողներ, մենք զրուցում էինք Դավիթ Համբարձումյանի տիկնոջ հետ։ Այստեղ նաև Դավիթ Համբարձումյանի անչափահաս երեխաներն են, նրա նաև մայրը և հայրը, ինչ։